Ռոշիս Վարդանյանը 32 տարեկան է, հասակը 1 մետր 76 սանտիմետր, հաշը կիլոգրամներով 74 կիլոգրամ։ Տիգրակը փորնակ, ժամանակ դներկայացնում է պատրաստ է։ Ֆայտրանգով սկսվում է մենամարտը։ Սարգսիսը անմիջապես մեկնում է, առաջ եւ փորձում է միանգամից ավարտել վաղաժամ այս ամենը, ինչ է անում։ Ռինգի ռեֆերին կանգնեցնում է մենամարտը եւ ավարտված է։ Սարգսիս Վարդանյան։ Ուղղակի փառը եղել Սարգսիս։ Նման մենամարտի է ինքականատես ցանկանում լինել։ Ամեն ինչ ավարտվեց ընդամենը 5 վարկյանում, բայց սա ուղղակի փառը եղել։ Սա ուղղակի առանց խոսքերի պետք է վայել է։ Սարգսիս Վարդանյանը շնորհում է Սարգսիս Վարդանյան։ Հայաստան!